Նախընտրական քարոզարշավի շրջանակներում Ալավերդու համայնքապետի Թեկնածու Սասուն Խեչումյանը հանդիպեց նաև սանահինցիների հետ։ Իրեն ներկայացնելու կարիք այստեղ Թեկնածուն չի տեսնում, միջավայրը հարազատ է, իրեն այստեղ շատերն են ճանաչում։ Ես Անային գյուղում սեպտեմբերի 1-ին էլ եմ միշտ եկել գրեթե, ես տարիներ շարունակ, մոտավորապես մի 10-ականի տարի է, Անային գյուղի դպրոցի կառավարման խորհրդում էլ եմ աշխատել, Սանային գյուղ ընկերականել եմ եկել, չգիտեմ եկեղեցի ու թանգարանել եմ եկել, ինձ համար հարազատ միջավայրում եմ ինձ զգում։ Ինչպես բոլոր բնակավայրերում, այստեղ ևս բնակիչներին հուզող խնդիրներ կային, սանահինցիներին անհանգստացնում է փողոցային լուսավորության բացակայությունը։ Գիշերային լուսավորությունը մեր ամենաերբևիցե մեծ խնդիրներից մեկն է։ Գիշերային լուսավորությունը մի լամպուշկա չի ենթադրում, սաղատել ասկանում եք, այդքան տլուբեղեն է, այդքան պրովուդեղեն է, բայց ես դրա միատ լուծումներից մեկը գիտեմ։ Մինչև այդ խնդրի համակաղաքային լուծումը, եթե ամեն թաղը մի հոգի կգտնեմ, որ ամեկը մի լամպուշկա կարան վառած թողան, մինչև տենանք ոնց է լուծումը, բայց ես էլ եմ ամաչում։ Հավաքվածներին հուզում էր նաև դպրոցի հիմնանորոգման հարցը։ Թեկնածուն պատասխանեց, որ դպրոցը գործում է մարզպետարանի ենթակայությամբ, սակայն սանահինցիների հետ միասին պատրաստ է խնդրին լուծում տալու համար ճանապարհներ փնտրել։ Խեչումյանը ինքը իշխանության է գալիս, որպես ձեզնից մեկը, գալիս է աշխատելու ձեզ հետ, ձեր նման և բոլորիս համար։ Հաստատ լույսերը վառելու չի պատրաստվում որևէ մեկի լույսը հանգցնել։ Սասուն Խեչումյանը նշեց, որ ինչպես այս հանդիպմանը հետագայում էլ ակտիվորեն ներկայացնեն իրենց խնդիրները, աշխատեն ու համագործակցեն իր հետ։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։